Ես ուզում եմ իմանալ, թե ինչքան է կազմել 2019 թվականին կենտրոնական բանկի շահույթը եւ ընդհանրապես վերջին անգամ համաձայն կենտրոնական բանկի մասին օրենքի երբ եք նախատեսված շահույթը փոխանցել պետական բյուջե եւ ինչ ծավալ է կազմել, եթե նման բան ընդհանրապես եղել է կամ 19 թվականին ինչքան է կազմել։ Համաձայն։ Դեպի ֆինանսական արդյունքների մասին մենք հրապարակում արել ենք շահույթը Կենտրոնական բանկի 19 թվականին կազմել է 11 միլիարդ 753 դրամ։ Եվ իհարկե կան խնդիրներ, որի շուրջ պատրաստ են քննարկումներ անել, ինձ թվում է սրա վերաբերյալ կարելի է նույնիսկ առանձին հավաքվել եւ այս հարցերով խոսալ։ Մենք նախկինում ունեինք թողարկած մուրհակ կառավարության կողմից, որով ծածկվում էր մեր այն ծախսերը, այն վնասը, որը ստեղծվել էր հիմնականում արտարժույթի վերագնահատման արդյունքում։ Ну, փաստացի մեր օպերատիվ շահույթը բավականին զուտ տոկոսային եկամուտ, օրինակ այս տարի եղել է 14.5 միլիարդ դրամ։ Մնացած նվազումները էլ եղել են ավելի շատ միջնորդավճարների գծով, փոխարժեքային տարբերությամբ, այդ փոխարժեքային տարբերության գծով մենակ 1.5 միլիարդ վնասանք ունեցել։ Եթե այդ կամը բավարարում է։ Բանջար ջան, փաստացի դուք տարվա կտրվածքով ունեցել եք շահույթ և օրենքի համաձայն դուք պետք է որոշակի մասհանումներից հետո ընթացիկ տարվա, այսինքն յուրաքանչյուր տարվա շահույթի որոշակի մասհանում հատկացնեք պետական բյուջե։ Իմ տպավորությամբ նման բան չեք արել կամ չեք պատրաստվում անել և ինչու։ Մենք ժամանակին ունեցել ենք դրա մասին ասել, մենք ունեցել ենք մուրհակ, մենք դրանով այս շահույթի մասով մուրհակի նվազումն ենք իրականացնում, նվազեցնում ենք այդ մուրհակի չափը։ Դա հիմնականում ստեղծվել է 2000-ականի 2007-8 թվականին, այդ վնասը, այդ ձևավորված վնասը հիմնականում դրամի արժևորման հաշվին էր։ Մենք նույնիսկ վարժություն ունենք արած, արժե զրկման դեպքում մենք ինչքան շահույթ ենք ունենում, ես ձեզ կարող եմ ներկայացնել ամեն դրամի մի դրամ արժևորվելու հեսա զգայունությունը մեր զուտ արդյունքի փոխարժեքի նկատմամբ։ Եթե ուրեմն մի դրամով արժևորումը նվազեցնում է ԿԲ օգուտը 1.659 միլիոնով, մի դրամ արժե զրկումը համապատասխանաբար հակառակ ուղղությամբ է գնում։ Եվ 2000-ականների սկզբին, երբ որ մենք արժևորվել ենք, ձևավորվել է շատ մեծ վնաս, և այդ վնասը քիչ-քիչ մենք տարեց տարի մեր օպերատիվ շահույթի հաշվին մարում ենք։ Ու այդ արդյունքը, որ մենք ունենք այս տարի, այդ համով էլ էլի կնվազի այդ մուրհակի չափը և համապատասխանաբար, բայց մենք բացի դրանից, իհարկե, տարբեր տիպի, ինչպես նշեց իմ գործընկերը, մենք բյուջե տարբեր տիպի փոխանցումներ անում ենք, իհարկե, այս տարի, ասենք են տոկոսադրույքները, որի մասին քիչ առաջ մեր գործընկերները հարց էին տալիս, այդ տոկոսադրույքները մենք ենք վճարում ըստ էության պետական բյուջե, ու այս տարի բավականին լուրջ գումար էլի վճարել ենք։ Լավ, Ֆանջոզեն, ճիշտ ասած ինձ համար հարցը ոնց որ թե ամբողջությամբ չսպառվեց, որովհետև մուրհակներից հետո էլ պետք է տվյալ տարվա շահույթի մասին ենք խոսում, եթե ամբողջն եք ուղղում մուրհակների մարմանը, հետևաբար դա հանրաքննարկման առարկա։